Արքելափակոցի մյուս կողմում Սահակյան շինի աշխատակիցներն են։ Նրանք պահանջում են վճարել աշխատավարձի մոտ 1 տարվա պարտքը։ Բոլորը չեն կարողանում գործի գան, դաժե տրանսպորտի հացի փող չունեն։ Եկել ենք, մեր պահանջը դրել ենք, որ գոնե մինիմում մի 4-5 ամսվա փող ստանանք, մեր պարքերը տանք ու կարողանան գոյատևենք։ Մինչև աշխատակիցների մի մասը շարունակում էր տնօրենի հետ քննարկել աշխատավարձի խնդիրը, մյուսները որոշեցին գալ արքելափակոցի այս կողմը, աշխատանքի չեն վերադառնա, մինչև չվճարեն։ Մի քանի աշխատակիցների ընկերությունը պարտք է մոտ 2 միլիոն դրամ, որը կուտակվել է 2014-ի դեկտեմբերից։ Եղել ասենք մի 4 ամիս, 6 ամիս ու շացելա հետո տվելա, իսկ հիմա արդեն տարին անցել է, մարդ կա 14 ամսվա ստանալիք ունի։ Կատարած աշխատանքի համար վարձատրություն պահանջող մոտ 200 աշխատակիցներին տնօրեն Սուրեն Սահակյանը խոստացավ վճարել, հորդորելով սպասել ևս 15 օր։ Երևի կանք աշխատենք մինչև նորից այդ 15 օրվա ընթացքում փող տան։ 26 տարի գործող շինարարական ընկերությունը խոշոր նախագծեր է արել Երևանում և մարզերում։ Մասնակցել է Զվարթնոց օդանավակայանի կառուցմանը, իրականացրել Ծովակալ Իսակովի պողոտայից Լենինգրադյան փողոց ձգվող ավտոմայրուղու շինարարությունը, կառուցել Դիլիջանի վերապատրաստման կենտրոնը։ Ընկերության տնօրենի խոսքով ֆինանսական խնդիրների պատճառը պատվերների պակասն է։ Որպեսզի մեր ընկերությունը կարողանա նորմալ աշխատի, տարեկան պետք է ունենա 15-ից 20 միլիոն դոլարի պատվեր։ Հիմա այս տարվա այս պայդրության մոտավորապես ունենք մի 6-7 տենց այս պայդրության, բայց էլի մրցույթներ ենք մասնակցում։ Սուրեն Սահակյան աշխատակիցների համբերությունն է ակնկալում։ Սահակյան շինի տնօրենի հույսը նոր ծրագրերն են։ Ընկերությունը մի քանի մրցույթի է մասնակցում, պատվեր լինի, գումար էլ կլինի։ Տնօրենը հույս ունի աշխատակիցներին ունեցած պարտքը ամբողջությամբ մարել մինչև տարեվերջ։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամ լրատվական։